Քաղաքացիական պայմանագիրն իբրև բարի կամքի դրսևորում Հայաստանի Հանրապետության սահմանը հատած ադրբեջանցի զինվորականին հանձներ է Բաքվին։ Փոխարենը Իլհամ Ալիևի բարի կամքի դրսևորման արդյունքում կես տարուց ավել Բաքվի բանտում են գտնվում Արցախի Հանրապետության նախկին նախագահ Պակո Սահակյանը, Արցախի Հանրապետության նախկին նախագահ Արկադի Ղուկասյանը, Արցախի Հանրապետության նախկին նախագահ Արայիկ Հարությունյանը, Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Դավիթ Իշխանյանը, Արցախի Հանրապետության նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը, Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի նախկին հրամանատար գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանը, Արցախի ՊԲ շտաբի նախկին պետ գեներալ մայոր Դավիթ Մանուկյանը, Արցախի արտաքին գործերի նախկին նախարար Դավիթ Բաբայանը։ Բացի այդ, այսօրվա դրությամբ ադրբեջանական բանտերում հենց Բաքվի կողմից ընդունված ևս 15 գերեվարվածներ կան, բայց նրանց հետ փոխանակելու քայլ անգամ չարեց Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, այլ բարի կամք դրսևորելով ազատ արձակեց ադրբեջանից ներթափանցած դիվերսանտին։